Ձեր երեք օրգելի ու գտիր, ուրախ եմ ձեզ ողջունելու Կոմիտասյան բանկ ամառային երաժշտության տան ջերմ և հյուրընկալ հանդիսասրահում։ Այսօր գեղեցիկ համերգային ծրագրով ձեր ուշադրությանը կներկայանա Փարոս Կամերոնի երգչախումբը, գեղարվեստական ղեկավար և խմբավար Ռաֆի Միքայելյան։ Համերգի մեկնարկին կհնչի Մոնտեվերդի Վերպերս Դեուս ին Ադիոթորիո, երգեհոն Թերեզա Ոսկանյան, մենակատար Հարություն Խաչատրյան։ Պարիմ կտրում։ Go!
De Victoria, Vere Langores, Omanium Mysterium և Pretorius Psalite ստեղծագործությունները։ Thank you.
Լաուդա Ջերուսալեմից Գլորիա Պատրիի ստեղծագործությամբ, երգեհոնի մոտ է Թերեզա Ոսկանյանը, խմբավար Ռաֆի Միքայելյան։1993 թվականին, երբ ստեղծվեց Փարոս կամերային երգչախումբը, նպատակը շատ պարզ էր եւ ոչ ամբիցիոզ, դա ուղղակի վերականգնման, ինչ-որ ռեաբիլիտացիայի դեր էր խաղում մի խումբ, փոքր խումբ սայլակ օգտագործող անձանց համար, որոնք ռեաբիլիտացիան անցնում Կարմիր խաչի վերականգնողական կենտրոնում։ Բայց արդեն մյուս տարի երգչախումբը բարձրացավ բեմեր, սկզբին Երևանում, հետո նաև Հայաստանի մարզերում, Ղարաբաղում եւ արտասահմանում, եւ ստայդում նաեւ մեր առաքելությունը եւ նպատակները փոխվեցին։ Հիմա մենք այդպես ենք ձևակերպում մեր առաքելությունը, որ երկու մասից է բաղկացած։ Մեկը դա, ինչպես եւ ցանկացած երաժշտական ստեղծագործական կոլեկտիվ ներկայացնել մեր երկարվեստը, մեր ժառանգությունը հոգևոր եւ ընդհանրապես մշակութային ժառանգությունը եւ մեր հանդիսատեսին եւ աշխարհին։ Երկրորդը մի քիչ յուրահատուկ է, դա այն եւ կարող է կարելի ասել երևի ամենակարևոր նպատակն է՝ հորդորել, խրախուսել եւ
սեփական օրինակով ցույց տալ հաշմանդամություն ունեցող անձանց Հայաստանում, որ հաշմանդամության փաստը չի խոչընդոտում ապրել լարժեք, հետաքրքիր, ստեղծագործական, ակտիվ կյանքով։ Այդ առումով հասարակության արձագանքը ևս վերափոխվեց տարիների ընթացքում։ Եթե առաջին անգամ, երբ որ 94 թվականին մենք բեմ ենք բարձրացել, ի դեպ այդ նույն Կոմիտասի անվան կամերաներության տան բեմը, առաջի բեմներ մեր, որի համար հատուկ թե կարտակ ենք առուցել, որը միջև հիմա օգտագործում ենք, հանդիսատեսի աչքերը լի էին արցունքներով, անկախ մեր ռեպերտուարից։ Ամբողջ մենամերգի ժամանակ բոլորը լացում էին, չնայած կային և ուրախ, և տխուր երգեր։ Հիմա արդեն մենք փոխել ենք այդ կարծրատիպը, որ պետք է ուշադրությունը սևեռել ուղղակի մարդկանց խնդիրների վրա, հաշմանդամության, սայլակների կամ նման բաների, ուղղակի հիմա մենք արդեն զգում ենք, որ հանդիսատեսը վայելում է մեր կատարումները, մեզ հետ ապրումակցում է և մեր ուրախությունը և մեր ֆուզմունքը, մի խոսքով կարծում եմ դա ամենակարևոր ձեռքբերում է, և իհարկե եղել են նաև պաշտոնական, այդպես ասած, ձեռքբերումներ Հայաստանում, մենք բավականին մեծ ճանաչում ստացանք, նույնիսկ Պլաչիդո Դոմինգոյի հետ բեմ ենք բարձրացել միասին, նաև միջազգային մրցույթների ենք մասնակցել և երկու անգամ համաշխարհային խաղերին ենք մասնակցել երգչախմբերի և երկու անգամ էլ երկուական արծաթե մեդալ ենք նվաճել, բայց ինչպես ասացի, կարևորը դա չէ, կարևորը, որ այդ հիմա արդեն մեր ներառական երգչախումբը հույս է տալիս և ոգեշնչում է բավականին շատ մարդկանց Հայաստանում, որոնք ապրում են հաշմանդամությունով։ Ի դեպ, սկզբում երգչախումբը զուտ հաշմանդամային էր, միայն սայլակ օգտագործող երգիչների են սկզբում, հետո նաև այլ տեսակի հաշմանդամություն ունեցող երգիչներ կային, բայց հետո որոշեցինք, որ ավելի ճիշտ է ներառական լինի և կա ունենք նաև որոշակի տոկոս, փոքր տոկոս ոչ հաշմանդամներ, դա ավելի ճիշտ է։